մասսա կա։ Իմ խոսքս ուղղելու եմ այդ մասսային, ոչ թե այդ ապուշին։ Լսեք, արցախցիները թուրքի հետ անմիջական շփումով չեն ապրել։ Արցախը հայ ազգի միակ աբորիգեն հատվածն է, որ միշտ մաքուր, զտարյուն հայ է մնացել։ Ովքեր չգիտեն, թող իմանան։ Թուրքը մեզ նեղել է Բաքվից։ Թուրքը մեզ նեղել է Ղարաբաղի սահմանակից թուրքական շրջաններից։ Ստեփանակերտում մի քանի թուրք ընտանիքներ են եղել, որոնք Սումգայիթից հետո ինքնակամ լքեցին եւ նրանց մենք շատ մեծ քաղաքական տակտիկայով տրամադրեցինք բեռնատարներ, մարդիկ իրենց գույքը ամբողջությամբ վերցրին, գնացին Բաքու։